Ամեն. Բարև ձեզ, սիրելի երեխաներ։ IQ կենտրոնը ողջունում է բոլոր մասնակիցներին, հյուրերին, ծնողներին։ Ներկայացնենք, որ մեր ուսումնական կենտրոնը իր մեջ ներառում է ինտելեկտի բարելավման և ուղեղի նոր ֆունկցիաների բացահայտման բոլոր հնարավորությունները։ Այսօր տոնական օր է, քանզի Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ անցկացվում համահայկական մենթալ թվաբանության օլիմպիադա։ Եվ եկեք ձեր թույլտվությամբ համարենք այսօրվա օլիմպիադան բացված։ IQ կենտրոնը իր շնորհակալությունն է հայտնում Վարդանան կրթահամալիրի ողջ անձնակազմին, հանձինս Շուշանիկ Զաքարյանին մեզ աջակցելու, մեր կողքին լինելու համար։ Ողջում ենք Շուշանիկ Զաքարյան։ Այսօր եկեք ողջում ենք մեր մասնակից սաներին։ Օլիմպիադային մասնակցում են բացահայտումների աշխարհ մանկապարտեզի սաները, Արարատի Օգտաշատ համայնքի մեր սաները, Աբովյանի փոքրիկ հանճար մենթալ թվաբանության կենտրոնի սաները, Վարդանան կրթահամալիրի սաները, Երրորդ մասի Smart Studio-ի սաները, երևի թե տեղյակ եք IQ քարտեզի մասին, և այստեղ են նաև զետեղված մեր բոլոր մարզիչներն ու մասնակիցները, քաղաք Վանաձոր, մարզիչ Աննա և Անի, Գերի հարկ է, Երևան քաղաքի IQ կենտրոնի թիմը։ Ողջունում ենք ձեզ, սիրելի սաներ, և ցանկանում ենք միայն ու միայն հաջողություններ։ Տեղեկացնենք ևս մի նոր արարություն, քանի որ IQ կենտրոնը հանդիսանում է մենթալ թվաբանության միջազգային ասոցիացիայի անդամ, և այսօրվա համահայկական օլիմպիադային մասնակցում են տարբեր կենտրոնների սաներ, ճիշտ ենք համարել, որ օլիմպիադային նյութերը մեզ տրամադրի մենթալ թվաբանության միջազգային ասոցիացիան։ Նյութերը տրամադրվել են, որի համար մեր շնորհակալությունն ենք հայտնում, և մեզ մնում է միայն տալ մեկնարկը, իսկ մինչ մեկնարկը շնորհակալություն ենք հայտնում այսօրվա հովանավորներին, Անդրծն մանկական սրճարանին և Ֆայնակիցին։ Մինչ մեկնարկը խոսքը տրվում է IQ կենտրոնի տնորեն Յուլիա Գասպարյանին։ Բարև ձեզ երեխեք, ես վստահ եմ, որ ոչ ոք չի լարվում, այդպես է։ Այո։ Ոչ մի բանով չի տարբերվելու այսօրվա մեր մրցույթը մեր հիմնական դասընթացներից։ Էնպես որ, ուղղակի մի քանի նախազգուշացում ունեմ ձեզ անելու, որից հետո կսկսենք պարզապես հաշվի առեք մեր հասարակ դասը։ Լավ երեխեք ջան, ուրեմն խնդրում եմ, բոլորդ հիշում եք, թե ձեր վրա և ձեր սեղանի ինչ համար է գրված։ Այստեղ ոչ մի սան չունի իր անուն ազգանունը իր աշխատանքի վրա։ Դա արված է նրա համար, որպեսզի լինի մաքսիմալ արդարություն բոլորի համար։ Գրավորները գրելուց հետո մեր հանձնաժողովը կվերցնի գրավորները և կգնան ստուգելու։ Ձեր գրավորների վրա չեն լինելու ձեր անունները, լինելու են պարզապես համարակալած։ Այստեղ կան մի քանի խումբ, երևի արդեն նկատել եք Ա, Բ, Գ, Ժ խմբեր։ Տեսել եք, չէ երեխեք։ Դա ձեր անուններն են այսօրվա համար ձեր պայմանական անունները։ Խնդրում եմ, ոչ մեկ, ոչ մի նշում չի կատարում իր գրավորի վրա, չեք նշում ձեր անունը, ազգանունը, ոչ մի բան։ Մենք արդեն գիտենք ձեզանից ով, որ համարի տակ է գտնվում։ Պարզ է երեխեք ջան։ Այո։ Երկու նախազգուշացում եմ ուզում ձեզ ասել։ Գրավորների ընթացքում, քանի որ սաները բավականաչափ խիտ են նստած այսօր, մասնակցում են շուրջ 150 սան, իդեպ նշենք դա էլ, խնդրում եմ ձեզ շատ ուշադիր լինեք,
ոչ ոք ոչ մեկից չի արտագրում։ Լինելու է մեկ նախազգուշացում, երկրորդից հետո պարզապես վերցնել են ձեր աշխատանքը։ Այնպես որ խնդրում եմ, յուրաքանչյուրը վստահում է միայն իր ուժերին և հնարավորինս չափ արդար է լինում ինքը իր հանդեպ։ Բոլոր այն սաներում ես դասավանդում եմ, շատ լավ գիտեմ։ Ես ասել եմ, որ այս կյանքում ամենից կարևորը արդարությունն է և ազնվությունը ձեր հանդեպ։ Համաձայն եք, չէ՞։ Այո։ Ոչ մեկ ոչ մեկին չի խաբում, մենք ուզում ենք տեսնենք, թե ինչ արդյունքներ ենք մենք գրանցել այս մեկ տարվա աշխատանքի ընթացքում։ Այնպես որ երեխաներ, ձեզ տրվելու է 7 րոպե ժամանակ, որի ընթացքում առաջին աշխատանքը լինելու է ապակով աշխատանք։ Ժամանակը կմիացնենք այստեղ, ստացվում է, միացնելի դեպ չի ստացվում։ Լավ, մենք կպահենք ժամանակ, ընդամենը 7 րոպե ժամանակ։ Դուք առաջին ձեր հանձնարարությունները կատարելու եք ապակով, բացառապես։ Մեր մարզիչները շրջելու են և այն երեխաները, որոնք ապակից չեն օգտվելու, հաշվելու են դպրոցի մաթեմատիկայով, նույնպես մեկ նկատողությունից հետո երկրորդ նկատողության դեպքում վերցնելու ենք ձեր գրավոր աշխատանքը։ Այնպես որ արդար ենք լինում ձեր հանդեպ։ Պայմանավորվեցինք։ Այո։ Երբ որ ավարտվելու է առաջին 7 րոպեն, երեխեք, դրանից հետո տրվելու է ձեզ հավելյալ 7 րոպե, որի ընթացքում հաշվելու ենք բացառապես մենթալ, առանց ապակի։ Պարզ է։ Այո։ Կա ինչ-որ մի բալիկ փոքրիկներից, որոնք ունեն հարցեր և չեն հասկացել, թե ինչ պետք է անեն։ Դարված է այն բանի համար, որ եթե հանգարծ որևիցե մեկը գրում է պատասխան, հետո հասկանում է, որ իր պատասխանը սխալ է, ինքը համաձայն չի պատասխանի հետ, ջնջում է, ներքևում գրում է ճիշտ պատասխանը, որովհետև շատ հաճախ մեծերի մոտ հարց է առաջանում, թե ինչ թիվ են գրել երեխաները ջնջելուց հետո։ Պարզ է, այնպես որ եթե կա ջնջում, խնդրում եմ ներքևի տողում գրում եք ճիշտ պատասխանը։ Ուրիշ հարցեր, նամանավանդ փոքրիկների մեջ, երեխեք հարցեր ունենք։ Ասա բանես, ասա թիվ։ Եթե շփոթվում ենք թիվը գրելուց հետո։ Եթե թիվը շփոթվում է, սխալ ես գրում, վրան գիծ ես քաշում, Տիգրան ջան, ներքևում գրում ես ճիշտ պատասխան։ Պարզ է, չջնջեք, վրայից ճուղեք, որովհետև մենք չենք հասկանում, թե դուք ինչ թիվ եք գրել, լա՞վ։ Այս վարժությունները օգնում են, որպեսզի մենք կենտրոնանանք։ Իսկ հիմա կարծեցի պայմանություն։ Իսկ հիմա մի կոպեցի ծանեք, քիթիկները և ականջները, բրեցիք։ Բրեցիք, կարծեք, բրեցիք։ Իսկ հիմա կոպեցի մեր ձերկերը, առակ։ Ոս ստացվոր ծավիկ ենք ապրակով։ Գրիշները վերևում։ Պատրաս։ Պետրերը պակ, գրիչները վերևում, Ռոման ես տեսնում եմ։ Չէ, չէ։ Պատրաստ ենք։ Այո։ Երեք, երկու, մեկ, սկսեցինք։ Thank you.
կարո։ Քեզ կարո։ Сумму русерен. Кто по-русски понимает вообще? Кто меня поймет, да? Кто понимает, возьмите абаки в руки, потрясите их. С трех месяцев? Отлично. Громче, громче. Я вас плохо слышу. Я стоял возле колонки, немножко оглох. Молодцы, здорово. А скажите, как сильно вы вот, любите вот, ментальную арифметику? Как сильно? Вот потрясите так сильно, вот как вы любите ментальную арифметику? А можете еще посуметь, покричать, потопать? Супер, супер. Я тоже очень сильно люблю ментальную арифметику. Вот молодой человек. Все, спасибо. Пошумели. Вот молодой человек, как вас зовут? Как? Арам. Арам, ты говоришь, вот с трех месяцев по-русски разговариваешь. А сколько тебе лет? 8 лет. А сколько в году месяцев, знаешь? 12 месяцев. В году 12 месяцев, Арам, правильно говорит? Арам, а ты сможешь с помощью своих вот знаний по ментальной арифметике посчитать, сколько тебе месяцев сейчас? Сколько тебе месяцев сейчас? Сколько месяцев ты уже говоришь по-русски? Таня, чтобы знать, на каком уровне вы находитесь сегодня и на каком уровне вам нужно находиться завтра, потому что вы все сказали, что очень важно победить. Но очень важно победить именно себя. Вот сегодня я такой, а завтра я должен быть еще лучше. Я должен победить себя сегодняшнего, завтра. И вот ради этого мы учимся. Сейчас вы участвуете в олимпиадах. Ну, конечно же, кто-то из вас получит медаль, призы и так далее. Но самое главное, вы правильно сказали, вот девушки нам сказали, девочки, что очень важно бороться с собой, очень важно знать свои силы. Այ երեխեք, կարող եք մի փոքր լռել, գիտեք մենք արդեն ունենք մրցանակակիրներ, պատկերացնու եք, մեր մրցանակակիրների թեստերը արդեն այստեղ են, այստեղ են մեր ամենափոքրիկների թեստերը, որովհետև իրենք ունեին միայն աբակով աշխատանք, հիմա մինչև մեր Երեխեք, ուզում եք տեսնեքով հաղթել։ Այո։ Մի փոքր լրեք։ Չէ։ Ուշադրությունը, մեր ամենափոքրիկների խմբում ունենք 3 մրցանակակիր։ Ես հիմա կհայտարարեմ մեր մրցանակակիրների անունները։ Փոքրիկներ, չենք վազում, քանի որ դուք փոքրիկներ եք։ Նախադպրոցականների խմբում մեր ամենից ամենափոքրիկ սաներն են, 4-5 տարեկան երեխաները։ Ես կհայտարարեմ ձեր անունները, որից հետո մեկ առ մեկ կբարձրանակվեմ և կստանաք ձեր պատվոգիրը, իհարկե մեդալը
Եվ ամենակարևորը մրցանակը, որի կարծում եմ ամենաշատն էինք սպասում։ Այդպես է։ Այո։ Որից հետո մենք խմբերով, թմերով, այսինքն քանի որ այստեղ ունենք տարբեր կենտրոնների մասնակիցներ, կմոտենանք այստեղ մեր պաստարի մոտ, կստանանք բոլորը մասնակցության պատվոգրեր, կլուսանկարվեք և կհայտարարենք մնացած մեր հաղթողներին։ Իսկ հիմա ամենափոքրիկների երրորդ տեղ նոմինացիայում հաղթում է, ուշադիր, բարձր ծափեր եմ ակնկալում ձեզ ալի, սպասեք, դեռ չեն հայտարարել, ինձ մոտ է գալիս Բաղդասարյան Նարեկը։ Երեխեք, գիտեք այսօր ինչքան է լացել Նարեկը, ես իրեն նկատել էի ամենասկզբին։ Ուզում ես։ Այո։ Շատ ուրախ եմ։ Իսկ հիմա բոլորս բարձր ծափերով Բաղդասարյան Նարեկը մրցանակ է ստանում մեր հովանավորից, Անդերսեն մանկական սրճարանից։ Շնորհավորում ենք Նարեկի, երեխեք, միացի։ Այսպես անուններ չունենք, այստեղ համարակալած է։ Երկրորդ տեղի մեր հաղթողն է։ Խնդրում եմ փոքրիկներ, նայում եք ձեր բեյջերին, տեսեք ինչ թիվ է գրված։ Հաղթում է Ք22-ը, խնդրում եմ մարզիչներ օգնեք։ Ք22-ը, ով ա։ Դայան է։ Իկեն լուսին է, ով ա, ով ենք տեսնեք։ Ես կուզենամ բոլորին ասեմ, որ Ձյաննան առաջին 3 ամիսը մեր մոտ եկել է մեղմ ասած լացելով, շատ բարձր էր լացում, իր մաման իրան համարորեն բերում էր, իսկ ինքը համարորեն լացում էր։ Իսկ հիմա կարող եմ ասել, որ իմ լավագույն սաներից է, ինքը սովորում է իր գիտելիքներով չի զիջում առաջին երկրորդ դասարանցիներին, իրենց հետ է միասին հաճախում, Ձինան ընդամենը 5 տարեկան է, բոլորս ծափահարում ենք Ձյաննան։ Բոլորը շատ ուշադիր, քանի որ ես նորից ցուցակի մեջ չկարողացա գտնել մեր այս թեստի հասցեատիրոջը։ Ուշադիր, եւ առաջին տեղն է գրավում մեր Թ խմբում, այսինքն 4-5 տարեկանների նախադպրոցականների խմբում Թ26-ը։ Օգնում ենք մարզիչներ։ Yeah.
Առաջին մեր մրցանակակիրները ստանում են գավաթներ։